Գեղանկարի Ժիրայր Մարտիրոսյանի համար օրվա կարևորագույն գործերից մեկը քարանձավ արվեստանոց այցելելն է Հինգորիսյայի ժայռափոր գողտրի կանկյունում կյանք են առնում նրա ստեղծագործությունները։ Ժայռի մեջ ծվարած արվեստանոցը վերեացվել մի յուրօրինակ թանգարանի։ Միջավայրն ու դարերի պատմություն ունեցող կահկարասիներն այցելուներին տեղափոխում են միջնադար ու կարծես դարերի խորքից կենդանություն է առնում մի ողջ ընտանիք։ Ինքը հոգևոր սնունդ է տալիս ստեղծագործական, երբ որ դու պատկերացնում ես, որ քարանձավի մեջ է ստեղծագործում, որ դարեր շարունակ այստեղ մարդիկ են ապրել, կենդանություն է եղել, և այսօր քեզ է հասել այդ բաժինը։ Արվեստագետը բացի նկարչությունից վերջերս նոր հոբի է հայտնաբերել, իր Տամբակում ելակի այգի է հիմնել, 5 տեսակի ելակ աճեցրել և երեկոներն անցեկացնում այն խնամելով։ Ջերմոց այգին կառուցել է համացանցից վերցրած օրինակով, այն մշակվում և ջրվում է նորագույն տեխնոլոգիաներով։ Ամեն մի թուփ 4-ից 5 հատ ելակ է տալիս, ինքը հողի հետ չի շփվում, փթացել չի լինում, ինքը բավականին մաքուր է, որտեղ ինքը անմիջապես կախվում է այս խողովակների վրա, շատ քիչ տարածք է զբաղեցնում։ Էկոլոգիապես մաքուր բերքն արդեն վայելել են, սակայն ամենօրյա խնամքը շարունակվում է, որին մասնակից են դառնում ընտանիքի անդամները։ Շատ հետաքրքիր գաղափար էր այս գաղափարը, մեր համար էլ էր լավ, երեխաները գալիս են, ուտում են, համտեսում են, ընկերներս են գալիս, տեսնում են։ Գորիսում սա միակն է, առաջինն է, որովհետև չեմ լսել, որ ուրիշտեղ ես բան լինի։ Արվեստասեր ընկերները, բարեկամները հաճախ են այցելում նկարչին, զրուցում և հիանում նրա մտահղացումներով։ Արդեն Գյուղատեսչյան մեջ է իր հմտությունները փորձում, առավել ևս կիրառելով նորագույն տեխնոլոգիաներ, անկեղծ պիտի լինեմ, չզարմացա։ Ջրայրը զբաղվում է ամեն ինչով, և մեզ զարմացրեց, որ հերթական անգամ մեզ բերեց ու ցույց տվա, որ իր այս մտածածը թե ինչ է անում, ու մենք հիացած ենք իր գործնեության, որ ամեն ինչի մեջ ինքը տեսնում է, ինչ պիտի անի։ Նկարիչն այլ զբաղմունք էլ ունի, իր տանը փոքրիկ հյուրատուն է կառուցել, և սիրով հյուրընկալում, իր արվեստանոցով հիացնում և կախովի ելակների այգով զարմացնում է աշխարհի տարբեր անկյուններից, Գորիս այցելած հյուրերին։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Լուրեր։